Ամփոփում ենք վիզա քարտապանների համար կազմակերպված Սպորտը իմ կյանքում ակցիան։ Կովեց բանկի 50 վիզա քարտապաններ, ովքեր 2020-ի օգոստոսի 17-ից սեպտեմբերի 30-ը ըստ ակցիայի կանոնների կատարել են ամենաշատ անկանխիկ գործարքները, այսօր հրավիրված են այստեղ ստանալու իրենց նվերները։ Yell Extreme Park-ի մեկօրյա մուտքի տոմս։ Yell Extreme Park ուղևորություն հաճելի ու լավ տրամադրություն։ Հաջորդը մեզ մոտ արդեն սպորտային ժամացույցներն են։ Հանգիստ Հայաստանում, բարեկամներ։ Բոլոր ուզում են հեծանիվը, շնորհավորում ենք, առողջություն։ Մեկ տարի գոլֆ ջիմում պարապելու, ուժեղանալու, առողջ լինելու հնարավորություն։ Վիգրան ջան, շնորհավորում եմ։ Շնորհակալություն Կոմերս բանկին, շարունակեք անպայման վճարումներ կատարել Կոմերս բանկի օգնությամբ, ծափահարություններ, և երկու շնորհավորանք ձեր բոլորին, ովքեր դեռ պիտի ստանան իրենց նվերները մեր կողմից, հաճելի երեկո։